Արցախահայությանը Հայաստանի քաղաքական օրակարգին վերաբերող հարցեր են քննարկվել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եւ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Ալեն Սիմոնյանը ներկայացրել է վերջին շրջանում միջազգային գործընկերների հետ հանդիպումների, ինչպես նաեւ օրեր առաջ Ռուսաստանի Դաշնություն կատարած այցի մանրամասները։ Կողմերը արձանագրել են, որ Հայաստանի եւ Արցախի միջև բարձր մակարդակի շփումները երբեք չեն դադարում։ Երկու ժամ տևած հանդիպմանը արցախցի գործընկերների հարցերին տրվել է սպառիչ պատասխաններ.